Ես ում հետ եմ։ Ես կներիս կլոխպացի հետ եմ, թող սիկտիր էլի։ Արա Աշոտ խելոք մնա, արա տես բաներ մի Մեր Ես ում հետ ասում։ Վերանայի բոզիս տղա։ Այս Ես ով էր, ո՞ր ես արել։ Ծծող էր, ով էր։ Էն ծծող Աշոտիկն էր, նոր ջոգեցի։ Հա։ Աշոտ մի քրֆի արա մարդկանց լիֆտի մեջ։ Թող հանգստանա իր։ Աշոտ մորը ծծծն եմ, ով կարա մեզի քրֆի իրա մորը քունեմ, ջոգեն աշ։ Աշ լավաշ։ Լավ հələ վլ նորա Ես էլ լուսը մոնտաժներից լավ հասկանում եմ։ Հա, ես էլ եմ նոր զարթնել, որ ես արել։ Չէ, մեր մոտ լուսը նոր ա բացվել, մի հատ հələ կոֆես խմեմ, թարմանամ, հասկանամ ինչ ա։ Էս ուր ես։ Բարի օր ձեզ։ Բարի։ Բարի օր ախպեր։ Լավ եք, հա, բրատվա։ Լավ է, լավ, բրատվա, դու ոնց ես։ Լավ, ախպեր, լավ։ Բա էս ինչ ա էլի ախպեր, էս ինչ դվիժենի անգեր։ Չգիտեմ ախպեր, կուրսի չէ, մրդոյից արդ։ Ես իմ ինչ վիդեո են սարքե, թե Հա, իմ մարդ։ երն են վեկալե։ Երբ որ Լիլո Ինչ վիդեո ախպեր։ Լիլո ջան, քո վրով, հա։ Իմ վրով չէ, զապիսներ են գցե, յանեմ զապիս ա, պրոստը մեկը անձն խոսում ա, ասում ա, որ վրոդե բը ես բան եմ անում, Մրդո Մարգարյան, Ձինուլը վեկալել ա իրա հովանու ներքո, հորոխբերս չգիտեմ ինչ, ես իմ էս Վայ, ինչեր վայ, եմ վայ, այ դրանք սուտ տեղեկություն են, այ մեռնեմ ձեզ արա։ Զապիս ա ու գցած ա ինչ-որ Ռուդոլֆ Էջի մեջ, այդ Ռուդոլֆ Էջի բանը ինձ ուղարկում են, իմ մոտ չի բացվում, որ ես նայեմ, յանիմ ես մասկի տակ եմ, ես իմ գայլի նկարով եմ, էֆիրներս իմ Արա, էս նկարներով Աշոտ ապե, էս ինչ ա գրում, մրդ, արա, մոդեռները տուն են ապե։ Ախպեր, ետք եմ մտնում ես, քանի օր ա չեմ մտել մոդեռներս հետ չխաղում։ Ապե, Ետք մտնել, գրում ընկեր, չեմ ջոգու։ Մի հատ հանեմ դրան ախպեր, թե Չէ, չէ, չհանես վերը։ Ապե Աշոտը բայց լավ սիրտ ունի, ապե, թե մի բան ասում ա ընկեր։ Ոչինչ, ապե, մի Աշոտն է էլի, ուրիշ մարդ չի։ Լսի, ինքը քֆուր ա անում ինձի, լավ սիրտը ո՞րն ա։ Քունեմ իրա սիրտը, լավ սիրտը ո՞րն ա։ Ապե մի քունում եք, ծծում եք, ծծում թքում եք իրար վրա, չգիտեմ, մի ես իմ աչքի տեսածն եմ ասում, Լիլո ջան, այդ ոնց որ հելա շելած ուզում եք հետս թարսվեք, հա։ Լսի, բառապաշարիդ հետև, ասում ես ծծում թքում եք իրար վրա։ Կարող ա դուք եք ծծում թքում իրար վրա, ես Ալավ բացի մի Լիլո ջան, խի ես ուզում լավդ քունեմ, արա, այ բոզ։ Սիկտիր էլի, էլի Լիլո ջան, Արա, հագիստ դու փաստորեն են 106-ն ես, են գանդոն 106-ն Չէ, ես։ չէ, չէ, էնի չի, էնի չի։ Եմ տուն տան տեղս գիտեք, գիտեք ասել եմ, մեզ տպալաժենից ուզել եք, գցել եմ, հեռախոսից համարը ուզել եք, տվել եմ, դե եկեք գանդոնի բալեք, համեցեք։ Բարև ձեզ։ Բարի գան։ Բարև, բարև։ Բարև։ Քորս հələ մի վայրկյան, Մրջան, հələ այդ աղբի տղուն անի վերև էլի։ Բարի գուն ձեզ։ Բարի գուն։ Բարի։ Այդ 106 106 կուտոտը կայնեք հələ 106 կուտոտը չունեմ արա։ Հələ անի վերև այդ Լիլո քուրս ոնց ես։ Լիլո քուրս Բայց ոնց էս ես։ 106-ը չէր, հա։ Արա այդ 106-ն ա քունեմ դրա հոր բերանա։ Արա Արա, ձեզ շաղի մորը քունեմ, արա։ Արա այդ 106-ն Արա, սաղի տուն Արա, այ քունեմ, արա։ Մրդոյի կրինը տշն սաղի վրա, արա։ Ես էլ կուտոկի մորը քուն, տունը քունեմ, արա։ Գառնիկ, արա, գառնիկ, այդ պարլամենտի պաշկեն հորդ որն են փոխելու, գանդո։ Ես քո մամային Արա, քունեմ, արա, այդ երկու վայրկյան, արա, Լիլոյի կուսը ճղեմ, արա։ Գանդոններ, արա, բոզի տղեկ, արա, սաղիդ մորը քունեմ, արա։ Ես մեկը քո համար ստե բալավացին իր մորը Բոզի տղուն իթացրա, ապրես Էս Մրդո ջան։ իսկական 106-ն էր, հա։ Ասում եմ ինքնա քունեմ դրա տան բերանը փախած բոզի տղեկ չեն կալ իրենց ծծեն դրանք իրանց սեղով։ Իրանց կուտոկն ա քունեմ դրանց կուտոկի մամայի բերանը։ Հապենց իրանց կուտոկի ցեղից էլ եկի բերանը։ Դրանք Քունեմ բերանը կլիրս հորդ բերանը հելել է շատ շատ աղջկա կարանաս քրֆես արա։ Բայց իսկական 106-ն էր, չէ՞, էսի ախպեր։ Հա, բոզի տղեն ա էլի, հա, TikTok-ի հին բոզի տղեն ա։ Էս TikTok-ի իսկական համար է։ առաջին բոզի տղեն ա էլի, սաղը գիտեն որ 106-ը բոզի տղա է, սաղ է գիտեն։ Հա, բա ասում է իրիքը չի ախպեր։ Արա ինքն այ ախպեր, քունեմ սրա Էս ծծող մեր ախպեր ասում վլեն։ Ես բան Ես էի ասում, Խոսեցի մեր մոտի 106-ի հետ, որ սկսես քֆուր տալը, ջոգեցի, որ էս են իսկական բոզի տղեն ա։ Հա, իսկական։ Ես էլ ասի, մի քիչ Արա դու ներքևը նստի որ Լիլո ջան, հələ մի վայրկյան էլի քուրո։ Արա այ բոզի տղա, դու ներքևը նստի, քունեմ լավդ, որ քեզի քրֆենք, դու լսես, մամայիդ ծծցնեմ։ Ձեր թռած կուտոկի մորը քունեմ։ Մրդո, որ մի հատ գրած է 106 տունդ քունեմ, դրան այդ 106-ին հանի, իսկական մերին հանի, որ գրած է 106 տունդ քունեմ։ Ուրա, то запрос բարի։ Запрос տուր արի վերև։ Ա, հեսա։ Վայնա եք ուզում։ Ռոմանի կպավ մատս, լավ էսի դու Բան չկա, Ռոմանը չուզում եմ արջի։ Վայ 106-ի մամային ծծցնեմ։ 100 անգամ։ Մարգում ձեզ։ Բարի Էն բոզի բալա նոնան էտեր է անում, ծծցնի մենամ տրուսի կանեմ պուծը քունեմ նոնե, ժաշտա նոնայ մամայ պուծը բոզի բալա նոնայ լավը քունեմ նոնա։ Մրդո, ստեղ ես, մրդո։ Մրդո։ Էս բոզի տղենով ա, որ ինձի գրում ա, լը սպասեք սրա նկարը մի հատ մեծ Սպասի, Էդի ինքը սպասի, չի։ արի, արի։ Լիլո, արի հետ։ Մրդո լը մոդերդի ինձ մի հատ ստե։ Ախպեր, մոդերները շատ են, էլի չեմ տալի տես մոդ։ Հələ մի հատ նոր զանգեցին։ Հետ արի, Լիլո, հետ արի, ինքը չի, էդի fake է ջա։ Լիլո, հետ արի ասեմ, Լիլո։ Էս է, Ընկեր, բան մի արա, Լիլ։ Մեջ է։ Դու կպնի։ Իրանց կռուգն է։ Լիլ, լսում ես։ Լիլ, լսում ես։ Հա, հա, լսում եմ։ Էս Մելիք Հարությունյանի վրով մենք անցել ենք։ Մերդ լավ դեք խոսանք, հաջող ձեզ։ Դավայ ախպեր ես։ Վառնիկ ախպեր, ինչ կա, ոնց ես։ Լավ ախպեր ես, մերսի դու լավն ես, ցավդ տանեմ։ Տենում եմ, որ գալիս ես մեր մոտ լռվում ես, մեռնեմ քեզ, տենում եմ, որ իրանց մոտ լռվում ես, մորմուշ ես անում։ Լռվում եմ իրանց մոտ, մորները քունում եմ, ընկեր։ Հալալ լինի ախպերս, գիտեմ, ցավը տանեմ, տեղյակ եմ։ Աշոտիկ ջան, ինչ կլինի, գնա քո համար պուծման արի, ծծի էլի, ստեղ բանը քո համար պուծ չկա, կլիրներ կան մի քանի հատ, կլիր կուտես գանդոնի բալա։ Դավայ ստեյց։ Անել հաստ։ Աղջիկ կա կլերով, չէ։ Մրդո, սպասի իմանամ ինչ ա կատարվում, քեզի վաղը քեզի խաբար կանեմ։ Հա, Լիլո ջան, ընկել ես էս TikTok-ային, այդ թեմեկը միշտ էլ նույնն է։ Ոչ, ուզում են են առաջվա 5 տարվա Լիլոյին տենան, կտենան, բան չկա, քունեմ սրանց լավը։ Էսի գիտես ինչից էր Մրդո, այն որ բռնում սատկցնում էինք էս նկարիչ բոզի տղեքին, չէինք նկարում խալխի նման գցում, որ ոնց է ականջի ծերը թռնում, ոնց է կոշիկ ու բութմատ ծծում, այ դրանից է, ոչինչ։ Բարի գալուստ դժոխք, գանդոններ հետ եմ գալի ընդամենը 10 օրից։ Համբերեք դուք, այդքանն եմ Հիմա ասում։ դու Ով ով ընդ այդ Մրդոն թեմեկի լավ մեջ, այդ թեմեկի մեջ մտել Լիլո։ ես, խառնվել ես, այն, չգիտեմ, գույնն ա, բանն ա, Ապա սպասեք էլի, Լիլո, լսում ես։ Հա ջան։ ասում։ Հա։ Հələ մի հատ ինձ լիչկա կգրես, բան եմ քեզի ասելու։ Լավ։ Ով էր Ես էի ուզում, ախպեր, ես էի ուզում, լդի ինձ մոդերդի մի հատ։ Ասա բլոկ եմ, բրատ, պրոստը չեմ ճանաչում քեզի տենց։ Առաջի օրն եմ տենում, տես մոդեր մի հատ։ Ընկերս դուխով կարաս դնես, մեռնեմ կյանքիդ, ես քո մոտ էլի եմ եկել գնացել շատ անգամներ։ Մրդոն մեզանական մարդա պրոստը Եթե տենց 106-ով ա գրած։ Գնաց Եթե Լիլոն ասում է ընկերս 106-ը մերն է հանի վերև, ուրեմն կարաս դուխով ելնես, էդի քեզի հերիք է։ 106-ը հանես քրֆիկ, որ տենաս կողքը գրածը 106 մորդ քունեմ, իրան կհանես։ Էս նիկը տեսել եմ մա մեկ-մեկ։ Ասում եմ Լիլո, հիմա դու հագած ես այդ հասմիկի հետ կամ դրանց այդ թեմեկի մեջ կաս դու։ Հասմի, լսի, Ընկեր, մի բանը, հատ կետ եմ դնում մոդերդի ինձ։ Տեղը չի լավ։ Դեմից հագել եմ Նադիի հետ, Նադիից Կարմայի հետ եմ կապնվել, զապիսները գցել ա ու պլյուս դրան է Հասոնը ընկե մեյդան ու Ռուդոլֆ ընքեն հել է ոտի բացահայտման էջի հետ։ Ասենք հինգ հատ ագար կա ընկել են ոտիս տակ, էլ չգիտեն, արա 5 տարվա մեջ դուք պատկերացնում եք քանի հատ ձեր նման 50 հազար հատ ագար կա ա եկե ու գնացե։ Ոչինչ։ Էսա զապիսներդ որ հանեմ, այդ զապիս չեմ անում էլի, ես քո WhatsApp-ային այդ գալասավոյներդ որ հանեմ դնեմ, կտենաս մորդ ոնց եմ քունում ու այդ նույն զապիսի մեջ երկու ստրոշկա իմ ու քո խոսակցությունից կա։ Գետինը մտնես դու, բա լրիվ դիր, թող մարդիկ լսեն, որ միտքդ հասկանան, ոչ թե դու հավայի այդքան մասը կտրես, այդքան մասով բան սարքես, ղախպիս տղա։ Բոզիս տղա, այդ որ ասում ես հերդ ըլնեի, ես էս ըլնեի, լսի քունեմ հորդ բերանը, դաժե հորս կլիր ափսոսեր մտներ հորդ, մորդ լնդերի մեջ, ջոգիր, այսքանն եմ ասում ու Աշոտ, մի քիչ լուրջ բայ, Աշոտ, մի քիչ լուրջ։ Արես պցին սիկտիր արեք ժաշտամ ես պցի Չունե տունը, սիկտիր էլի ստուց։ Չես հասկանում։ Ապե, հələ լսի մրդո։ Այս Աշոտին խես հանում մոտդ, ապե։ Ապե մեկ-մեկ իրան մի քիչ ադեկվատ է, բան պես չգիտեմ։ Լավ արեց ախպեր, հանեց, ես քֆրտեցի հանգստացա, թողեք, всё, պրծնք։ Ապե իրան էլ չհանես մոտդ, ընկեր։ Չեմ անում։ Մրդոյի միակ ընկերն ա TikTok-ի մեջ, ոնց չհանի։ Դա չէ ախպեր ինքը։ Ես պետք չի ընկեր, որ ինքը լինի քո մոտ։ Չէ։ Չէ, ես իրան որ հանում եմ, ես վերջից կարամ ասեմ, որ Մրդոն շատ-շատ ա փոխվել, ես մեկ-մեկ իր էֆիրները ճիշտ է դրսից եմ նայում, գրածները չեմ տենում, մալադեց, ես այն օրն էլ եմ իրան ասել, բավականին մարդը փոխվել ա։ Այդքան մոռացել ա։ Արա Մրդոն չես հիշում, ալ տղավարի ասա։ Որում էլ է թալու։ Ինչա բրատ։ Մրդո իչա գնացի մի հատ զանգեր ա գալի, պետք է պատասխանեմ, հələ հասկանամ սրանց ոնց եմ խփում։ Давай, եթե վիդեո կա Telegram-ս ունես ուղարկի, ես իմ Աշոտ, ընգա դնեմ երեխուդ վրա քունեմ, սիկտիր էլ ես ու սրտապես գանդա։ Այդպես քունեն մի տուր էլի բրատ, այդ կարգի։ Արժան անգեր ես կյանքը մեր խակարքավշկան պես արժան։ Դե 100 հոգի նայում է, 115 մարդը կա երեխու բանաս ասեն հետո երեխա են գլխում, մտո եֆիրում չէ։ Թող իմանան ախպեր ինչքան սրտապից կա։ Արվեց։ Այդ Մարգարյանը մտնում է ոչ Լիլոյի մոտ, հա։ Դավայք ես էլա։ Դե զիլավոր Աստծո ամբողջանք էլ։ Բայց ցավոտ։ Դու ախպեր Աստծո։ Աստծո ախպերս Աստծո։ Օ, երա մեր քունը մեզ։ Մրդո մոտից այդ մի քանի հոգու չորդեմ գցում չհանես։ Քթի բրատ։ Արտուր Առաքելյան սիկտիր էլի ախպեր։ Գիտեմ ում եմ գցելու չորնի, հանկարծ բան չանես։ Տես հելա վերև սա խախանվան տակից էլ բան չեն գրում։ Ամփերը սա կմաքրեմ մի քիչ։ Եթե չեն Գնացես էլի կսկսեն գրել։ Իրանց լավ են պահում։ 106-ի ախպեր, սպասի, սպասի, սպասի։ Կպնեմ 106-ին դրա, թե չէ։ Չէ, բրատ, չէ, պետք չի։ Չէ, ինգեր ներվե չկա, ուրս Եթե ես տեմ չկպնես։ Բայց ինչ բան է այս 106-ը, խոդի անգեր չկար, բա մի պահ։ Էս այդ 106-ը չէ, եմ պիղծ դիտող գենց կռուգն է։ Չէ, ապեր, էսի հին 106 Դիտող տվող մի հատ։ Իրա ձենն է։ Ախպերս ասում եմ հին 106-ը չի։ Ինքն է, բրա։ Ասում հին 106-ը չէ, էսի դիտող տվողն է, մեռնեմ կյանքի դիտող տվողի կամպանիան է, լավ գիտեմ էլի։ Դե նայ, հələ մի հատ հանեմ, պրոստը ձեն էլի լսենք։ Հələ պասի, նայ, լսի դու էլի Ախպերս ասում մի հանի վերև չես լսում։ Լիլոն էլ սաղ էլ ասին ինքն է, բրատ։ Հին 106-ն է։ Հա, դե ինքն է մի հանի վերև, всё, ինքն է ախպեր, մի հանի։ Հա, չեմ անում։ Մի հանի ընկերս, ես ճիշտ եմ, բրատ, կեթամ քո լայվից նոր կհանես։ Եթե ուզում ես հանես, ընկեր։ Իրա բանն է։ Հələ, բայց չէ որ հանեմ ախպեր ձեզի քֆուրա տալու, դաժե թեկուզ հելես էլ հավես չկա։ Լիլոյին է քրվելու բան։ Մենակ Լիլոյին չէ, ապե ինձ, մեր կռուգին, մեր ընկերներին, բաց քանակյալին, սաղին քրվելու ապե։ Ախպեր, ինձանից որը պաժառանք է, ընկեր, երբ մտնում եմ մուրդե ուժը մի անգամ Ասի քո տունը քունեմ արա։ Բայց ինչ կա այդ ինա վայս էլ է որ ինչ է կարելի։ Ապե գալում նկարում են ուզում են անես դվիժենիներ անեն ընկեր որ յանեմ թե մենք մեր բոցերը թողենք ապե։ Բայց ինչ բոց եք անում, հանում եք իրար եք քրվում չեմ։ Արա չէ, այ հիմար։ Էսի լրիվ հիմար արա։ Ապե հանում ենք իրանց են քրֆում։ Արա Աշոտ ջան, խնդում ես այ ախպեր։ Բայց ձենը 106-ը չես, է, ես ասի ինքն է մի քիչ նման ես։ Ստիլը։ Ապե 106-ը կողս ա ընկեր, հենց քֆուրների պանն է գալում, տալում եմ իրան։ Դու գիտես որ 106-ը խի չի մտնում էլ։ Ես գիտեմ։ Լուրջ ես ասում ըրդ։ Հա, ինձ առանձին զանգեր ասել են խի։ Լուրջ։ Հա։ Են խոլին որ դու ես նստած քեզի հաստատ զանգած կլինեն։ Չէ, լուրջ եմ ասում։ Չեմ։ Հա, մրջան, հավատում եմ այ ախպեր արա։ Ես լսել եմ սենց ապե, ու ունես մարդուց եմ լսել որ հենց ինքն էլ էդի արել է։ Լավ, էլ ասա։ Ասում է որ նենց արել, ոչ չեմ չեմ նակազատ արել իրան, ու ռեալով արել է։ Լավ է մրդ։ Ապե դե ասում եմ, բրատան, էս մարդը որ Հա, մրջան, ապե։ Է, ասում է հիմա ուր է։ Արա, ով է խուժանի պես պահ Գանդոն։ Ով որ կարա մտածի ես 7-ին իրա բերանի վրա։ Ապե մելիքն է ասում, էն այ կա արվեստ։ Արա մորը ծծսն եմ, արա բոզի տղա, արա քունեմ տուն տեղդ։ Թարգ կարա։ Ապե Գանդոն է էսի, ապե էսի։ Արա ախպեր թարգ էլի բրատ, ոչ մեկին մի քրփի։ Ես չկամ ձեր դիալեկտի մեջ, ձեր ռազմորգիկի մեջ ինձ մի խառնեք։ Իրար եք կլարտում արա։ Դու իրանց, իրանք դուք, իրար կլարտեք, բայց ինձ մի խառնեք ձեր թեմիկի մեջ։ Ավես չունեմ։ Ասեցի հազար անգամ մի կպիս թե ոչ մեկին։ Ով որ լիֆտում է, կամ էլ է լիֆտում։ Մեր Չէ, սարա բերանը ստացել է կնդրլոս։ Արա, չհոգնար Աշոտ էդ քո այդ դվիժենյաներով։ Ինչից հոգնեմ, ինչից։ Ուտելու դվիժենյայից էլի քո սաղ որ ման ես գալի։ Ինչն է ման գալի։ Էդ քո այդ դվիժենյաներդ որ անում ես։ Դե ասի պուցդ քաղցրա թե դառը։ Պուցը չպատասխանեց Գանդոնը։ Այ ծծսնեմ ձեզի։ Ասում եմ։ Տենց կարաս օգնես իրան մի քիչ։ Աստված օրհնի իրան, դա ամենաբարի ճիշտ ճանապարհն է։ Ինչ անի հիմա, որ ինքը բան անի, մաքրվի, որ կայնի ճիշտ ուղին։ Սրտը բացի Աստծո առաջ, ասի Աստված ջան, ինչու մեղավոր եմ, կներես, ինչ իր մեջ զգում է Աստծո առաջ սխալ է, անուն անուն ասի ու ներողություն Աստծուց խնդրի։ Ջոգիր Աշոտ։ Մրդո, ես ինչ հաշիվ այս գլոխ չեմ անում։ Հարցրեք մեր Սարգիսը ոնց ա պետք։ Ես ինչ եմ արել, որ մի հատ պիտի ներողություն խնդրեմ, ինչ եմ արել։ Պատմի ինչ ես անում սաղ որ էստեղ։ Ոչ մի բան չեմ անում, ինչ եմ անում։ Մոտը Դե լավ մարդ։ Բանա, մոտը գիտես ինչ ա, ոնց ասեմ ախպեր։ Ոչ եմ ուզում ա բեսանտ ուտի էլի, ջոգում ես։ Դե լավ Մարտին ջան, գնամ եղբայրս։ Աստված օրհնի քեզ։ Չէ, դե այս մարդուն ճիշտ ուղու վրա դիր, մեռնեմ կյանքի Դե ինձ թվում է այդ մարդն էլ շատ խելացի է, ինքը հասկանում է, որ Աստծո առաջ Աստծո կամքով պետք է ապրես։ Եղբայրներս, Աստված սիրում է համ ձեզ, համ ինձ, համ ամեն մարդ, ամեն ապրող։ Էլան ինչ ա գրեք։ Դու ասա շեղվածը դու ես, այ դեբիլ։ Էս ինչ, էս Շեղված։ Շեղվել է, չի կարող էդի չանի։ Ընկած տես սաղ տեղը ման ա գալի։ Ոնց անի։ Հերա ասա, ասա, սա քո մի է բան։ Ես կուզեի, որ լրիվ մարդիկ շեղվեին Աստծո նկատմամբ ու Աստծո կամքով ապրեին։ Պատմի ինչի դեմ ես դու շեղվել, Աշոտ, խոսա։ Ուրիշ վաղ սաղ եթերներ մտնում ես։ Շատ էլ տոշնի է թվում, շեղված չկա ոչ մի բան։ Դե լավ, Մարտին ջան, Մարտին ջան, ուշ ա, հետո կխոսանք, եղբայրս, Լավ էլի, Սակո ջան, չես ուզում ճիշտ ուղես մարդուն։ Կարող ա ապաշխարի գա, ասում ու։ Երկու խոսք, Աստված ա ճշտում մարդկանց սրտերը, մտքերը, ճանապարհները։ Եթե մարդը չուզենա, մարդն Աստված։ Դե որ դու ասես, Մարդուն կյանքը կարող է քեզի Աստված է ուղարկել ստե, որ դու Աշոտի հետ հանդիպեիր։ Մարդուն Աստված տվել է կամք ու совесть, и если человек будет жить по совести, он придёт обязательно к Богу. Мы временные гости греховной земли. И поэтому голым пришли, голым уйдём, ничего не принесли этот мир, ничего не унесём. Но перед Богом, соответственно, по своим делам будем отвечать. И поэтому кратковременную жизнь, но надо спешить исправить свои пути, познать Бога и примириться с Богом. Это очень просто. И поэтому... Саркис, может быть, тебя послал твоими устами, он хочет его на правильный путь наставить. Да я не сомневаюсь, может не ему, может тут у тебя 59 человек, А, вот. может кому-то это надо. А ты хочешь уйти Конечно. и, Да. и помочь людям. И ну, смех, конечно, это, ну, тут смешного нету, это реальность. Это Кто реальность. смеется? Ты от твоих слов я смеюсь. Где смех? Только сейчас у меня улыбка появилась. Արա լավ, են 2 տարեկան երեխեն ով տարավ դրան, լավ։ Да, ты слышал, լսել ես 2 տարեկան երեխեն կորել է, Սարգիս ջան։ Ну, не сильно информирован, но слегка да. Ա, ման են գալիս Հայաստանում։ Ով տարավ էդի, լավ։ Բարի գիշեր, տղաներ, Աստված օրհնե ձեզ։ Ստեսություն։ Ուր մնայելի ցավը տանեմ, խոսում եմ։ Մարտին ջան, занят, եղբայր, надо подготовиться. У меня есть свои. Կպար, ասի, ինչ էիր ուզում ասել, լավ, հելա լիֆտ, ինչ էիր ուզում ասել։ Поздороваться, поздороваться, Մարտին ջան։ Բարևի, Человек с человеком должен здороваться, եղբայրս։ Դա ցավը տանեմ։ Աստված օրհնե ձեզ, եղբայրս, դա ստեսություն։